Հաջորդը Ադրբեջանն է, թող թուրքերի փոքր եղբայրները պատրաստվեն նոր և ավելի հզոր անակնկալի։ Քրդական կուսակցության երիտասարդները նոր հրատապ կոչով են հանդես եկել զգուշացնելով Բաքվի դիկտատոր Ալիևին։ Ներկայացնում ենք ձեր ուշադրությանը նրանց բացնամակը ուղված ադրբեջանցիներին։ Հարգելի հայրենակիցներ, միշտ գլխավոր նյութին անցնելը, նախ հիշեցնենք, որ թուրքական իշխանությունները արդեն իսկ Եվրամիությունից օգնություն են խնդրել Թուրքիայում մոլեգնող անտառային հրդեհների մարման համար։ Թուրքիան ակտիվացրել է եվրոպական քաղաքացիական պաշտպանության մեխանիզմը։ Խորվաթիան և Իսպանիան արդեն հայտարարել են, որ Եվրամիության փրկարար նավատորմից հրդեհը շիջման ինքնաթիռներ են ուղարկում աղետի գոտի աննախադեպ և կործանարար հրդեհների դեմ պայքարելու համար։ Նշվում է, որ Եվրամիության իշխանությունները այս հարցում լիովին համերաշխ են Թուրքիայի հետ և պատրաստ են հետագա օգնություն ցուցաբերել նրան այս հարցում։ Ավելի վաղ թուրքական իշխանամետ Յենիս Սաֆակթերտը հայտնել էր, որ կրակի երեխաներ անունը կրող խմբավորումը, որը կապված է Թուրքիայում արգելված Քրդաստանի աշխատավորական կուսակցության հետ, ենթադրաբար ստանձնել է թուրքական անտառների այրման պատասխանատվությունը։ Նշենք, որ վերջին տվյալներով անտառային հրդեհների զոհ է դարձել 10-ից ավելի մարդ և գրեթե հիմնովին ավերվել են տասնյակ շրջաններ, քաղաքներ։ Հարգելի բարեկամներ, այժմ ձեր ուշադրությանն եք ներկայացնում հուրդ երիտասարդների հզոր բացնամակը ուղված Ադրբեջանի ղեկավարին և ադրբեջանցիներին։ Մենք ստիպեցինք, որ ամբողջ աշխարը տեսնի և համոզվի, որ ժամանակն է հաշվի նստելու քրդերի հետ, որ ժամանակն է լսելու նաև քրդերի պահանջները։ Իհարկե, ցավում ենք, սակայն դրա համար պահանջվեց, որպեսի մենք դիմենք ալտերնատիվ տարբերակների, հասկանալով, որ զենքը և զինամթերքը այս հարցում այդքան էլ արդյունավետ չեն լինի, մենք ընտրեցինք ավելի արդյունավետ և ավելի հզոր միջոց։ Ահա, արդեն մի քանի օր է, ինչ Թուրքիան տապալված է, արդեն մի քանի օր է, ինչ Թուրքիան օր-օրի գնալով մոխրանում է և ամբողջությամբ թաղված է ծխի մեջ։ Բանը հասել է նրան, որ թուրքերը լինելով գրեթե 100 միլիոնանոց ժողովուրդ և ունենալով հսկայական տնտեսություն և ներուժ, չեն կարողանում ինքնուրույն գլուխ հանել բնության այդ արհավիրքներից և ստիպված դիմել են իրենց եվրոպացի գործընկերներին, ինչպես նաև այլ դաշնակիցների, բայց մենք ուզում ենք խորհուրդ տալ բոլոր այն երկրներին, ովքեր որ կփորձեն իրենց դրսևորել որպես սրբեր և օգնեն Թուրքիային, չմոռանան, որ կա նաև Քրդստան և քրդեր, ու նաև արժեր օգնել նաև քրդերին։ Եվ ահա, մենք ունենք տեղեկություններ, որ Ադրբեջանը փորձում է հնարավոր ամեն կերպ սատարել իր մեծ եղբորը և աչքի ընկնել։ Սակայն մենք ուզում ենք հիշեցնել ադրբեջանցիներին, որ նրանք չմոռանան, թե ինչպես է թարգմանվում իրենց պետության անունը։ Ինչպես գիտեք, Ադրբեջան նշանակում է կրակե երկիր, և ահա այդ կրակե երկիրը հնարավոր է, որ շատ շուտով իրականություն դառնա, և հաջորդը լինելու է Ադրբեջանը, եթե նախագահ Ալիևը շարունակի իրեն դրսևորել այդպես։ Հաջորդը ադրբեջանցիներն են իրենց վրա զգալու բնության այդ ուժը, բնության այդ արհավիրքը։ Հետևաբար մենք խորհուրդ ենք տալիս ադրբեջանցիներին, որպեսին նրանք սաստեն իրենց ղեկավարների գործողությունները, որպեսին նրանք հեռու մնան թուրքերից, այլապես մենք խոստանում ենք, որ մենք գալու ենք և Ադրբեջանը վերածելու ենք մոխրի, իսկ Ադրբեջանը ավելի վտանգված է, քան Թուրքիան, քանզի այնտեղ կան հսկայական նավթային պաշարներ, և ընդամենը մի քանի օրվա ընթացքում մենք ի վիճակի ենք Ադրբեջանը հավասարեցնել գետնին, թաղել ծխի և մոխրի մեջ։ Մենք չենք ուզում գնալ ավելի հեռուն, սակայն մենք արդեն ապացուցել ենք ամբողջ աշխարհին, որ մենք կարողանում ենք մեր նպատակները իրագործել և ավարտին հասնել։ Ինչպես գիտեք, այս հրդեհները իրենց հետևից բերելու են տարերային այլ աղետներ, և Թուրքիան պարզապես դատապարտված է
կրելու իր պատիժը եւ պատասխան տալու իր գործած այսքան մեղքերի համար։ Նույնը եւ սպասվում է նրա փոքր եղբոր Ադրբեջանին, եթե նրանք շատ արագ խելքի չգան եւ հեռու չմնան թուրքերից։ Նորից են կրկնում, թող ադրբեջանցիները չմոռանան, թե ինչպես է թարգմանվում իրենց երկիրը։ Ադրբեջան նշանակում է կրակե երկիր, եւ մենք հորդորում ենք, որ Ալիևը չանի այնպես, որպեսզի իր պետությունը իսկապես դառնա կրակի երկիր բարիս ամենաբուն իմաստով։ Այլ կարևոր թեմա, բարեկամներ, պարզվում է, որ թուրքերը չեն ուզում եւ փորձում են զերծ մնալ այսպես կոչված բարեկամների օգնությունից։ Ստացվում է, որ թուրքերին ոչ մի օգնություն էլ պետք չէ, եւ ըստ Էրդողանի նախագահի հաղորդակցության տնօրեն Ֆարհեդին Ալթունի, Թուրքիայում հրդեհների ֆոնին երկրին առաջարկող օգնությունը Թուրքիային վարկաբեկելու նպատակ ունի։ Այսպես կոչված օգնության արշավը, որը կազմակերպվել է դրսից եւ մեկ կենտրոնից, մեկնարկել է գաղափարական դրդապատճառներով, ցույց տալու համար մեր պետությունը անգործունակ եւ թուլացնելու մեր պետություն ազգմիասնությունը, Թվիտերում գրել է Ալթունը։ Ալթունը իր գրառման մեջ նշել է, որ Թուրքիան անտառային հրդեհների դեմ պայքարը շարունակում է պետության բոլոր միջոցների մոբիլիզացմամբ։ Հիշեցնել է, որ 35 նահանգներում 129 հրդեհներից 122-ը վերահսկողության տակ են վերցվել։ Ալթունը ասել է. «Մեր Թուրքիան ուժեղ է, մեր պետությունը կանգուն է»։ Ինչպես ասել է մեր նախագահը, «Մենք փոխհատուցելու ենք մեր բոլոր կորուստները, բացի կորցրած կյանքերից, և հանգցնելու ենք այս կրակը, որը այրում է մեզ»։ Բարեկամներ, սակայն, ինչպես երևում է, Թուրքիան չի սահմանափակվել միայն հրդեհներով։ Ինչպես գիտեք, ընդամենը օրեր առաջ այնտեղ տեղի ունեցավ նաև հզոր երկրաշարժ, բացի այդ տեղ ունեցան որոշ քաղաքներում նաև ջրհեղեղներ, և Էրդողանը որքան էլ որ փորձի ցույց տալ իրեն, թե իբրև նրան պետք չէ ոչ մի օգնություն, բայց իրականում Թուրքիան այս պահին գտնվում է խիստ խղճալի վիճակում, և նա հենց առաջին օրվանից օգնության խնդրանքով է դիմել Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինին, որպեսի վերջինս աջակցի նրանց։ Նա նաև օգնություն էր խնդրել իր կրտսեր եղբայր ադրբեջանցիներից, որոնք որ ուղարկելով այնտեղ հարյուրավոր հրշեջների, նույն օրը խայտառակվել են, քանզի փոխանակ հանգցնելու ստեղծված հրդեհները նրանք իրենց գործողությունների ապաշնոր վարվելաձևի և կանոնները չտիրապետելու հետևանքով առաջ